Ինչպես ձեռք բերել հարգանք ցանկացած միջավայրում։ Ինչու է կյանքն այդքան անարդար։ Հարգում են մեկին, ով քո կարծիքով բնավ արժանի չէ դրան, եւ անհարգում մյուսին, ով բարի է, նվիրվող, համեստ։ Ոչ, իմ թանկագին ընկեր, ոչ թե կյանքն է անարդար, այլ դու ես փխրուն։ Մարդիկ հարգում են ոչ թե թույլերին, այլ ուժեղներին, այսինքն նրան, ով հանդես է գալիս ուժի դիրքում։ Իսկ ինչպես լինել ուժի դիրքում։ Դրա համար դու պետք է ունենաս երկու հատկություն։ Առաջինը բացարձակ ազատություն, ինչպես նյութական, այնպես էլ մտածողության, կախված չլինել ոչ ոքից եւ ոչ մի բանից։ Երկրորդը ունենալ բավականաչափ շլորիկներ, արտահայտելու քո հստակ դիրքորոշումը այս կամ այն հարցի շուրջ, չվախենալ տարբերվել տգետների ահռելի մեծամասնությունից։ Հարգանքի թեման անչափ կարևոր է եւ այնքան ծավալուն, որ հնարավոր չէ ներկայացնել մեկ վիդեոյում։ Դրա համար առաջարկում եմ գրանցվել իմ Վերածնունդ խմբին Տելեգրամում հարազատս, որը միակն է Հայաստանում ինտելեկտի զարգացման համար։ Այնտեղ քեզ կսովորեցնեմ ստանալ հարգանք ցանկացած միջավայրում։